Դրամադրեն իրավապահ մարմինները։ Պարոն Հարությունյան, նոր Պարտոնյանների անունները էին մատնացույց անում, որոնք անկատար են։ Շատ լավ, ես որևիցե մեկի անունից այստեղ պատասխան չեմ տալու։ Պարոն Այվազյանն էլ է բնապահպանության նախարար։ Պատասխան մնացած հարցի պատասխանը։ Որ փորձախմբությունը ինչպես է իրականացել։ Ես չունեմ որևիցե հանք, որևիցե մտեր փայչեմ մտել եւ բնականաբար նորից եմ կրկնում նման մոտեցումները։ Նպատակ ունի պատվիրված շանգարելու թույլ չտալու մեզ թեպուս ձեզ Չէ՞ որ այդ լոլիկը, այդ բարունգը դուք եք ուտում։